հրապարակությունների աշխատանքն է գործառու սահմանելու հետ կապված։ Երկրորդ պատմությունը հիմա գետակառուցիչ պատմությունն է։ Եվ այս իմաստով սահմանագրի պատմությունն է։ Կարևոր է նաև հասկանալ, որ մենք հավարար բան չենք ստեղծել այս համայնքի հետ կապված։ Մենք փորձել ենք ուղղակի կանոնակարգել, հավաքել, արխիվ ստեղծել և ինչ-որ չափով ռեֆլեքսիայի ենթարկել այդ բոլոր եղած արդեն պատմությունները։ Եվ այդ իմաստով մեր հիմնական ներուսները, մեր հիմնական նմուշները հենց լրագրողներն են և լրագրողական գործերը։ Ես շատ երկար չեմ խոսի, որովհետև Վահրամ Մարտիրոսյան, որը այս ծրագրերը կավարում է և ամբողջ հետազոտական մասը ինքն է արել, ինքը ավելի շատ ուրիշ պատմի ընդհանրանի մասին։ Ես ասեմ միայն, որ այս սա երկրորդ լրատվական ցուցադրությունն է, առաջինը եղել է մի քանի տարի առաջ, երբ դեպը սկսել է Գյումրիից, դա եղել է երկրաշարժի 25 ամյակին վերաբերվող, և այդ առաջին լրատվությունը դուք էլի կարող եք տեսնել այս էկրանի մեջ, ես գիտեմ, որ շատ մեծ ցավում են մի գյումրեցիները ընկալել, բայց սա է ձեր պատմությունն է, սա է մեր պատմությունը և այդ մեր լրատվության պատմությունը։ Վերջին բանը, որ պետք է ասեմ, որ այս ծրագիրը մեզ մեզօքում է իրականացնել USAID-ին, Ամերիկայի Միացյալ Նահանգների Զարգացման Գործակալությունը, մի այլ մի մեծ մեր ծրագրի շրջանակում, որը կոչվում է մեծամասնությունների տեղեկացված մասնակցության համար։